Սահմանադրություն, օրենքներ, շրջակա միջավայրի պահպանում, քաղպաշտպանություն եւ էլի թեմաներ, որ անմիջապես առնչվում են համայնքի ղեկավարի գործունեությանը։ Ավարտվել են կառավարության աշխատակազմի կողմից կազմակերպվող թվով 10-րդ դասընթացները, մասնակիցների հետ հանդիպել է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Կարելի ասել, դասընթացներում ամբողջությամբ ընդգրկված էր համայնքի ղեկավարի գործունեության հետ կապված բոլոր ոլորտները։ Եվ կարծում եմ, որ ստացած գիտելիքները հետագայում կնպաստեն յուղապետերին արդյունավետ կերպով լուծել ինչպես համայնքի հետ կապված առօրյական, այնպես էլ հիմնախնդիրներին լուծում տալու համար։ Կառավարության ղեկավարի խոսքով տեղական ինքնակառավարման մարմիններում այսօր նախաձեռնողականությունն է պակասում։ Արայիկ Հարությունյանը վստահ է, միշտ չէ, որ համայնքներում խնդիրների լուծումը պայմանավորված է ֆինանսական միջոցներով, օրինակները թարմ են։ Ամռանը պետք էր դաշտերում հերթապահել ու խուսափել հրդեհներից, միջդեռ կորուստներ եղել են եւ սա միակ դեպքը չէ։ Մեր խնդիրն է մի քանի տարվա ընթացքում ամբողջությամբ լուծել գյուղերում, ինչպես մենք ենք ասում, ցեխի խնդիրը։ Ուզում ենք, որ դուք էլ ակտիվ լինեք այստեղ, բայց չդառնա, որ պետությունը պետք է ինքը ամեն ինչ կազմակերպի։ Մի շարք համայնքներ ասել են այո, Կոճողոտի նման համայնք կամ Առաջաջորի նման համայնք, տարել են շինքարը թափել, մինչև այսօր գտնվում այդ վիճակում։ Ասում ենք ինչու, ասում ենք գյուղից ոչ մեկը չի ուզում։ Սա նշանակում է, որ համայնքի ղեկավարը կազմակերպված չէ։ Վարչապետը հուսով է, որ գիտելիքներ տալուց բացի դասընթացները նաև համայնքների ղեկավարների նախաձեռնողականությանն են նպաստելու։ Մասնակիցները 5 օր շփվել են կառավարության անդամների հետ, ստացել իրենց ուզող հարցերի պատասխանները։ Պարապմունքների ընթացքում համայնքապետերը նաև առաջարկություններով են հանդես եկել, երբեմն էլ բարձրացրել համայնքներում առկա հիմնախնդիրների մասին։ Փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանի խոսքով 5 օր անց մասնակիցները վերադառնում են մասնագիտական նոր ворակներով։ Սեմինար դասընթացները շատ տեղին եւ ճիշտ կազմակերպում էր եւ իրադրական արդյունքները միանշանակ կտա, քանի որ այս միջոցառման ժամանակ ուղիղ կապ հաստատվեց համայնքի ղեկավարների եւ կառավարության ղեկավարների աշխատակազմի եւ նախարարության ներկայացուցիչների հետ, որը իրականում դրական տեղաշարժ կտա թե զուտ մասնագիտական, թե փորձի փոխանակում, չնայev առիթեր հանդիսան, որ 22 համայնքի ղեկավարներ հանդիպեցինք փորձի փոխանակում եւ այլ յուրաքանչյուրս իրենց խնդիրները, իրենց տեսակետները փոխանցելով դրական արդյունքներ ստացանք։ Ավանդույթը չի խախտվել արդեն 10-րդ անգամ։ Կառավարության կողմից հավաստագրերը փոխվարչապետն է հանձնել։ Դասընթացների մասնակիցներն էլ առիթն օգտագործել են խորհրդանշական նվերով շնորհավորելու վարչապետին։ Դեկտեմբերի 14-ին բոլորել է Արայիկ Հարությունյանի 42 ամիակը։ Կառավարության ղեկավարը վստահեցնում է, այն լինելու է իր աշխատասենյակում։ Այսպիսով կառավարության աշխատակազմի կողմից կազմակերպող դասընթացներին մասնակցել են 240-ից ավելի համայնքի ղեկավարներ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։